Ինչ է արել կառավարությունը կորոնավիրուսի տարածումը մեր երկրում կանխելու համար։ Ընդդիմությունը առաջարկում է քննիչ հանձնաժողով ստեղծել խորհրդարանում, իշխանությունը փաստեր ունի ընդդիմության դեմ։ Հիշում ենք այդ հայտարարությունները, որ բարի մարդկանց կորոնան չի կպնում, որ կար պատգամավոր, որը հրաժարվում էր դնել դիմակը։ Կորոնավիրուսը ում շուն, որ մի հատ էլ կորոնավիրուսը մեր կյանքում ինչ-որ պրոբլեմներ առաջացնում է։ Ընդդիմադիրների հակափաստարկը արտակարգ 6 ամսվա ընթացքում պաշտոնյաների հայտարարություններն է։ Ես հիշում եմ կորոնավիրուսը ում շունն է հայտարարությունը։ Ես հիշում եմ այլ հայտարարություններ, որոնք անդրջացել են կորոնավիրուսի դեմ պայքարը եւ դրանք բոլորը իշխանության ներկայացուներ են արել։ Հիշում եմ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի մամուլի ասուլիսը, երբ որ նա նոր էր վերադարձել ճամփորդությունից եւ ասում էր, այս նոր եմ վերադարձել այս ինչ երկրից, երկիանը չտամ, այնտեղ մեծ թիվ է վարակակիրների, հիմա ես բոլորիդ կվարակեմ։ Մարուկյանի կարծիքով քննիչ հանձնաժողովը նաև հետագայում կարող է ավելի արդյունավետ դարձնել ցանկացած վիրուսի դեմ պայքարը, բայց իշխանությունը չի հավատում։ Ես այստեղ քաղաքական միտում եմ տեսնում, ընդ որում այդ միտումը ներկայացվում է շատ վտանգավոր, պրոֆեսիոնալ գործունեություն ծավալելու քողի ներքո։ Ընդդիմության քաղաքական նպատակները գաղտնազերծելու համար փոխնախագահ Լենա Նազարյանը առանձնացրել է ընդդիմադիրների հակասական հայտարարությունները, որոնց հետևանքով նրա կարծիքով բնակչությունը փաստացի դադարել է լուրջ վերաբերվել COVID-19-ի սպառնալիքներին։ Երկրում արտակարգ դրություն է սահմանված եղել, բայց եղել են բողոքի ակցիաներ, երբ վարակվել են պատգամավորներ եւ ոստիկաններ։ Ով երբ եւ ինչ է ասել, թող քնիչ հանձնաժողովը պարզի։ Նաիրա Զորաբյանի առաջարկն է։ Մենք ձեզ հետ միասին կքննարկենք, այո, ինչպես Տիկին Նազարյանը նշեց, միտինգների ժամանակ վարակվածների եւ այոյի քարոզարշավի ժամանակ վարակվածների։ Ձեզ հետ միասին կքննարկենք Հռոմի եւ Իտալիայի անպատասխանատու ռեյսերի։ Ձեզ հետ միասին կքննարկենք կորոնավիրուսը պինցետով եւ արաղով ախտահանելու։ Ձեզ հետ միասին կքննարկենք հիմա լեռներ մագլցող մեր սկանալած նախարարի բազմաթիվ հայտարարությունները, դիմակ դրեք, դիմակ մի դրեք, վայ հեսա եկել եմ լրագրողներ ձեզ կվարակեմ, խա խա խա, այդ ամեն ինչը ձեզ հետ միասին կքննարկեն։ ԲՀԿ-ական պատգամավորը չի բացառում, որ անգամ պարզվի առողջապահական համակարգը փայլուն աշխատել է։ Եվ օրինակ առողջապահության նախարարին քննիչ հանձնաժողովը վերջում ներկայացնի արիության մեդալի, եթե շատ ձգենք, միգուցե նաև ազգային հերոսի։ Ընդդիմադիրների ելույթներից հետո միայն խորհրդարանի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը ինքնաառաջադրվեց, շատ է ցանկանում քննիչ հանձնաժողովում լինել։ Ես ուզում եմ նաև մենք քննարկենք այն գործողությունները, որոնք որ տեղի են ունեցել ոչ միայն կոնկրետ մարմինների ներկայացուցիչների կողմից, այլ նաև մեր ընդդիմության գործընկերների կողմից։ Արդյոք մենք բոլորս ամենից ճիշտ ենք արել, թե ոչ։ Իմ քայլից 7, ԲՀԿ-ից 3, ԼՀԿ-ից 2 պատգամավոր կլինի հանձնաժողովում։ Իմ քայլականների ելույթներից ընդդիմության դաշտում անորոշություն է, այդպես էլ գլխի չընկան, իմ քայլը կողմ է, թե դեմ հանձնաժողովի ստեղծմանը։ Օրենքի ուժով քննիչ հանձնաժողով արդեն ստեղծվել է, բայց միայն վաղը քվեարկությունից հետո կպարզվի, այն անդամներ կունենա, թե ոչ։ Կարնե Մանգասարյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։